Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ, սիրուն կարլել է, ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ, Հրաչի Արզումանյանին, պարոն Արզումանյան, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք. Օրերս վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանի խորհրդարանի կողմից 1992 թվականին վավերացված համաձայնագիր կա, որով արձանագրվում է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և սահմանների անխախտելիությունը։ Հասկանանք, ինչ նպատակ են հետապնդում նմանատիպ հայտարարությունները և ինչ կարող եք ասել այս համաձայնագրի մասին, համեցեք։ Ինձ համար դժվար է բավականին ինչ-որ կոմենտներ տալ կամ փորձել վերլուծել Հայաստանի վարչապետի խոսքերը, վերջի ժամանակը դա ուղղակի անհնար է։ Որտեղ ես տեսնում եմ, որ խոսքը գնում է ուղղակի մանիպուլյացիաների մասին, որը ինչ-որ նպատակներ ունի, անձնական նպատակներ, որը կապ չունեն Հայաստանի, հայ ժողովրդի ապագայի և խնդրների, արժեքների հետ։ Դրա համար բավականին դժվար է ինչ-որ կոմենտներ ասել։ Ես ուղղակի կարող եմ ասել, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի արտահայտությունը կապ չունի իրականության հետ, իրականությունը ուրիշ էր։ Այո, կարելի է համաձայնվել նրա հետ, որ հայ ժողովուրդը… Այսքան վարչապետը ստում է։ Ես կասեմ մանիպուլյացիա, սուտը բավականին դժվար խոսք, սուտը պիտի գնաս դատարան, դատարանում, ապացուցես, որ դու ստում ես կամ չես ստում։ Ես խոսում եմ մանիպուլյացիա է մասին, ինքը ուզում է շեղի հասարակության ուշադրությունը, ոչ ճիշտ տեղեկատվություն տալով, ասում է մի կտորը և չի ասում երկրորդի մասին, չի տալիս ընդհանուր մոտեցումները և ստացվում է ինչ-որ նպատականներն է ուզում հասացել, այդ նպատակները, բայց կապ չունեն հայկական ազգային շահերի հետ, իմ կարծիքով։ Դրա համար ես ասում եմ, դա մանիպուլյացիա է, ավելի նեյտրալ խոսք ասենք տենց, հա, որտեղ եթե փորձում ես հասկանալ ինչ է տեղի ունենում, այո, 88-89 թվականին հայ ժողովուրդը ունցունել է անկախության հռչակագիրը, որտեղ Հայաստանը և Արցախը հայտարարված են միացյալ և մի պատրաստում է կառուցել միացյալ Հայաստան։ Ինչու հետո հայկական իշխող վերնախավը գնաց մի միջանապարհով, որտեղ Արցախում ձևավորվեց առանձին հայկական պետություն, Արցախի Հանրապետությունը, դա ուրիշ հարց է, դա տեղի ունեցել ոչ 92 թվականին։ Երբ այդ շեղումը տեղի ունեցել, պետք է հարցնել Լևոն Տեր-Պետրոսյանի այդ վերնախավից, ոչ թե Նիկոլ Փաշինյանից, այդ առաջի հարցն է։ Բայց դաժե գնալով այդ ճանապարհով, երբ մեկ տնտրել եք ճանապարհ, որտեղ Արցախի Հանրապետությունը կառուցում և գնում եք երկար ճանապարհով, ինքնա որոշման ճանապարհով եք փորձել գնացել, հայկական դիվանագիտությունը այդ ծանր և ոչ ճիշտ ճանապարհի վրա հնարավորություն է ունել հասնել իր նպատակներին, միացյալ Հայաստանին։ Եվ մեկ մտել եք պատերազմի մեջ 92 թվականին, փաստորեն անցել եք լայնացավալ պատերազմի աչին մեջ և հասել եք մինչև 94 թվականը և հայկական կողմը հնարավորություն է ունեցել պարտադրել իկամքը Ադրբեջանին փոխված սահմաններում, երբ Արցախի հարցը դարձած էր միջազգային, բոլորի կողմից ճանաչված է, որ Արցախի հարցը դա միջազգային է, և միջազգային ստատուսը Արցախի Մինսկի խմբի ձևավորման ժամանակ աշխարհը, հայկական միջազգային հասարակությունը ուժային կենտրոնում ընդունել, որ կա հարց, Արցախի հարց, որ Ադրբեջանի սահմանները և ապագան որոշված չէ։ Եվ դրա համար 2022 թվականին խոսել, որ 92 թվականին ունեցել եք ինչ-որ որոշումներ Հայաստանի պարլամենտի և այլ, եվ այլ, մի կարծիքով դա մանիպուլյացիա, դրամասին հիմա խոսել իմ աշչիկա։ Եթե մեկ շարունակայիք գնալ այն ճանապարհով, չմտնեիք 2020 թվականին երկրորդ Արցախի պատերազմի մեջ, մենք կարող է ունենակ երկար, բավականին երկար ոչ ճիշտ, բայց ճանապարհ դեպի միացյալ Հայաստանի։ Նիկոլ Փաշինյանի օրոք էդ ամեն ինչը քանդվեց, Նիկոլ Փաշինյանի պատրաստությունը պատերազմի վերջի ժամանակ… Նիկոլ Փաշինյանն ասում էր Արցախը Հայաստան է և վերջ։ Հասկանում եմ, այս ժամանակ փաստորեն նույն ձևի մանիպուլյացիայի մասին եք խոսում, այն ժամանակ և ձևավորեց, նորից վերականգնեց, վերացնվեց միացում բառը, միացում Ալյանսը ձևավորեց Արցախում և Նիկոլ Փաշինյանը եկավ որպես վարչապետ, ասեց, որ մենք գնում ենք նույն միացյալ Հայաստանի ճանապարհով, հիմա խոսում է լրիվ ուրիշը, իմ կարծիքով լուրջ վերաբերվել նման քաղաքական գործիչի խոսքերին պետք չէ։ Ուրիշ հարցա, որ այդ քաղաքական գործիչը զբաղեցնում է գերագույն վարչապետի պաշտոնը, այդ ուրիշ պրոբլեմ է։ Բայց իրականում այսօր ինչ-որ քաշ տալ Նիկոլ Փաշինյանին որպես քաղաքական և պետական գործիչ խոսքերին մենք իրավունք չունենք։ Նիկոլ Փաշինյանի խոսքերը շատ շուտ են փոխվում և փոխվում 180%-ով լրիվ ուրիշ կողմերի վրա։
Ուղղակի մենք պետք է մտածենք ոնց եք լուծում եւ ոնց եք գնահատում նման վիճակը։ Եվ քո վարչապետի խոսքերին հավատալ կամ ընդունել հնարավորություն չկա։ Դա վտանգավոր եւ անհասկանալի, ինձ համար անհասկանալի ժամանակներ են, որովհետեւ դու չունես համանահդական դաշտում ձևավորված մեթոդներ կանգնեցնել նման հայտարարությունները։ Պարոն Ազումանյան, Արցախի խորհրդանի հոյդական պատգամավորները Արցախի կարգավիճակի վերաբերյալ Հայաստանի վարչապետի հայտարարությանը մեկնաբանությանն ի պատասխան հայտարարել են, որ ՀՀ-ն է պարտավոր կրել կարգավիճակի բեռը։ Լավ, իսկ ինչ է պարտավոր Արցախի խորհրդարանը առհասարակ, եթե անընդհատ խոսվում է Հայաստանի Հանրապետության պարտավորությունների մասին։ Դա այդ զախողների մամուլներից հետևանքներ է մեկը, որը տեղի ունեցել սկսած երևի 94 թվականից, եւ Հայաստանը ուղղակի միջամտեց Արցախի եւ Ադրբեջանի որպես պետական ակտորների հարաբերությունների մեջ, որովհետև պատերազմի ժամանակ Հայաստանի Հանրապետությունը չզոհացված էր, ինքը ուղղակի չէր մասնակցում պատերազմական գործողություններին, դա ճիշտ է եղել, բայց 94 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը միացրեց, մցրեց երրորդ ստորագրությունը Ադրբեջանա Արցախի հարաբերությունների մասին, գիտեք, Միշկեկյան պրոտոկոլների մեջ։ Եվ հարցը առաջանում ինչու դա տեղի ունեցավ։ Եվ այդ ժամանակից Հայաստանը միջամտեց եւ կամաց-կամաց վերցրեց իրան վրա այդ ծանրությունը։ Արցախի ստատուսի հարցը վերցրեց իրան վրա։ Դա իհարկե խիստ սխալ մտածում եմ կարծիքով։ Ինչու է այդ տեղի ունեցել, ես միշտ ասել եմ դրա մասին, դա պիտի հետազոտություն ունի, դատական հետազոտություն եւ այն անձնավորությունները, որը մասնակցել են նման որոշման ընդունման, մենք պետք է իրանցից ինչ ժամանակ հարցնենք, ինչ է տեղի ունեցել։ Դրա համար այսօր Հայաստանը վերցրել իր վրա այդ բեռը 20 տարվա ընթացքում։ Եվ ինքը իրավունք ունի հիմա եւ չի կարա իր այդ բեռը այն սկսել։ Որտեւ ինքը այսօր շարունակում է հանդիպել համանախագահներին հետ, հանդիպել Մինսկի խմբի ձևաչափի մեջ, եթե մասնակցում ես, դա նշանակում է, որ դու ընդունում ես, որ դու պատասխանատվություն ունես։ Իհարկե պետք է փոխել վիճակը, բայց չհասել չժխտել, որ դու չես մասնակցում, չխոսել Ադրբեջանի ամբողջականության մասին եւ չխոսել, որ պրոցեսները ուրիշ է, իսկ Արցախի Հանրապետության կողմից ես կուզեի առաջինը լսել գնահատականներ, ինչ է տեղ ունեցել 2020 թվականին, գնահատական տալ պատերազմին, գնահատական տալ պատերազմի արդյունքներին, գնահատական տալ ռուսական զորքերի ներկայացության ստատուսի Արցախում, թուրքական ներկայացության Արցախում։ Նման որևէ մեկնաբանություն լսել եք այս ընթացքում։ Չեմ լսել։ Ես առաջինը խոսելով մնացած հարցերի մասին, եթե Արցախի Հանրապետությունը ուզում է իր ինքնաիշխան պետական ինքնաիշխան լուսակները եւ ներուժը պահպանի, պետք է գնահատական տա։ Մինչեւ այդ գնահատականները չեք լսել, խոսել ուրիշ հարցերի մասին, ճակետներում մանրամասն փոքր հարցերի մասին, իմաց չկա։ Գնահատական տվեք պատերազմին, գնահատակ տվեք մեզ զոհերին, գնահատական տվեցեք այն ռազմական ուժերին, որը այսօր իրականում գտնվում են Արցախի Հանրապետության տարածքում, դա Ռուսաստանի զորքերն են, Ադրբեջանի զորքերն են եւ թուրքական ներկայությունը։ Ոնց է գնահատում Արցախի պետականությունը նրանց ներկայությունը։ Ինչ սահմաններում է Արցախի Հանրապետությունը շարունակում իր ինքնաճանաչման ճանապարհով գնալը։ Նման հարցերի չարտացոլով եւ չձևավորել իր մոտեցումները անդրադառնալ ինչ-որ խոսքերի, ինչ-որ վարչապետի, իմ կարծիքով ճիշտ չի։ Խոսքերը ավելի խորն են, հարցերը ինքնաիշխանության մասին են, պետական եւ ազգային ինքնաիշխանության։ Եվ այդ վիճակում ոչ Արցախի Հանրապետության իշխանությունները, ոչ Հայաստանի Հանրապետության իշխանությունը իրաց լուրջ չեն պահում։ Եվ դա վտանգավոր է, որովհետեւ տարածաշրջանում մեծ պրոցեսներ են գնում։ Մենք կանգնած ենք կարող մեծ պատերազմի առաջև աշխարհակաղակական, ոչ թե փոքր տարածաշրջանային Հայ-Ուրավային Կովկասում, բայց ավելի մեծ տարածաշրջանային պատերազմի եք կարող մտածենք։ Եվ այդ վիճակում փորձել փնտրել հարցեր, որը տեղի ունեցել 92 թվականին, հերիք է։ Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունը, հայկական պետականությունը անցել է ճանապարհ, այդ ճանապարհը եղել են եւ բարձունքներ եղել են, նվաճումներ եւ ընկալումներ։ Գնահատական տվեցեք ձեր վարքին այսօր, գնահատական տվեցեք վերջի պատերազմին 2020 թվականին, պատասխան տվեցեք ինչու Ադրբեջանի զորքերը արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում են, ոնց է դա տեղի ունեցել։ Այդ հարցերը թողած 92 թվականի մասին խոսել անլուրջ է, դրամայից ասում են, որ դա մանիպուլյացիա է, եւ հասարակությունը չպիտի անդրադառնա նման հարցերին։
Եվ եթե քո իշխող վերնախավը այդքան ոչ ադեկվատ է, իմ կարծիքով պետակ հասարակությունը պիտի մի քիչ հեռանա, դիստանցիա վերցնի և իշխանությունները կգտնվեն իզոլյացիայի մեջ։ Պետք չէ կոմունիկացիայի մեջ մտնել ման իշխանությունների մեջ, պետք է իզոլյացիայի մեջ մտցնել, իմ կարծիքով, որպես հասարակություն, որ իրանք իրավունք չունենան և հնարավորություն չունենան նման արտահայտություններ անել։ Թող իրանք անեն իրանց համար 10 հոգեհավաքված, 100 հոգեհավաքված, հայ կտրեք, իզոլացրեք հայ ժողովրդի և հայ հասարակությունից։ Իմ կարծիքով դա ճիշտ մոտեցում կլինի, պետք չէ շփվել, պետք չէ մտնել կոմունիկացիայի մեջ, պետք չէ մտնել դիսկուսիայի մեջ, դա իմաստ չունի։ Իրանք չեն ուզում մասնակցել կառուցողական աշխատանքի մեջ, իրանք չեն ուզում մտածել ոնց Հայաստանը պիտի հանվի այս վիճակից, իրանք լուծում են չհասկանալի անձնական պրոբլեմներ։ Տեսեք, շատ են գնահատականները, որ Երևանն ու Ստեփանակերտը չեն քննարկում կարգավիճակի տարածքների դեօկուպացիայի հարցեր, դրանց մասին չեն բարձրաձայնում։ Երբ պետք է լինեն այդ քննարկումները։ Դուք խոսում եք այն հարցերի մասին, որ ես միջև նման գնահատականները չես տալիս, միջև դու չես ձևավորում պրոցեսները, որը գնում են այսօր Հայաստանի պետականության ներքո և տարածաշրջանում, իմաստ չկա խոսել։ Ոնց ես դու գնահատական տալիս Ադրբեջանի զորքերին, որը գտնում են Հայաստանի Հանրապետության, ոնց ես գնահատական տալիս ադրբեջանական զորքերի, որը հադրութում են։ Փորձել չհարցել, այդ հարցերին պատասխան չտալ կամ ձևացնել, որ հարցը չկա, Արցախը չկա, ներեցեք, բայց 20 տարվա ընթացքում ներեցեք գրում, Արցախի հարցը դարձած է միջազգային։ Եվ մոռանում եք, որ Արցախի հարցը եղել է միջազգային առաջին հանրապետության օրոք արդեն։ Եվ դու փորձում ես չտեսնել այդ իրականությունը և արհեստական մոդելների մեջ ձևավորես քո վարքը, դա ուղղակի մի քիչ անլուրջ է, բայց այդ անլուրջը կրկնում է վտանգավոր է, որովհետև դու զբաղեցնում ես բարձրագույն քաղաքական, պետական պաշտոնը Հայաստանի Հանրապետությունը, չի կարելի։ Բայց եթե տեսնում ես նման մոտեցում, իմ կարծիքով պետք է հասարակությունը նորից են կրկնում, իզոլացվի, դուրս գա այդ կոմունիկացիաներից, իմաստ չկա խոսել նման քաղաքական գործիչների հետ։ Հայկական կողմը Ադրբեջանին գրավոր առաջարկների փաթեթ է ներկայացրել սահմանագծման աշխատանքների սկսման վերաբերյալ։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը նշել է, որ առաջարկները վերաբերում են զորքերի հայելային հետ քաշմանը, սահմանապահ զորքերի տեղակայմանը սահմանի երկայնքով։ Ընդդիմությունը այս ամենը խնդրահարույց և անընդունելի է համարում, ձեր գնահատականը։ Ես բազմիցս ասել եմ, որ խոսել դելիմիտացիայի, դեմարկացիայի մասին ռազմական գործողությունների ֆոնի վրա անիմաստ է։ Արցախը, Հայաստանի Հանրապետություն և Ադրբեջանը չեն վերջացրել ռազմական գործողությունները, Ադրբեջանը չի վերացրել ռազմական սպառնալիքները ուղղել Հայաստանի Հանրապետության։ Այդ պայմաններում խոսել դիվանագիտության մասին, խոսել դելիմիտացիայի մասին, պետական հարաբերությունների մասին իմաստ չկա։ Առաջինը պիտի վերջանա պատերազմը, պիտի վերջանա ռազմական գործողությունները։ Ինչ սահմանների մասին եք խոսում։ Այսօր դեֆակտո որը կանգնած են ադրբեջանական զորքերը, մենք խոսում ենք այն, ինչը խոսում են բորդերիզացիա տերմին, որը վերջի 2-3 տարին է ձևավորվել, երբ ընդունվում են դեֆակտո ձևացված կայացած սահմանները երկու պատերազմող ուժերի պետությունների միջև, այդ սահմանը ընդունում են որպես սահման։ Ինչ ճանապարհի վրա այս գնում, ինչ սկզբունքների այս գնում, ինչ սահմանների մասին, 94 թվականի, 92 թվականի, երբ Արցախը 40%-ներ մնացած այդ ժամանակ, 89 թվականի, 60 թվականների, 18 թվականի սահմանների մասին է խոսքը գնում, այդ այդքան ակտուալ է հիմա Հայաստանի պետության և ժողովրդի անվտանգության հարցերը լուծելու համար սահմանները որոշել։ Ոնց կարելի խոսել խաղաղության մասին, երբ քո սեղանի մյուս կողմի նստածները պատրաստ չեն խաղաղության, իրանք պատրաստում են պատերազմի և խոսում ենք ինձ հետ պատերազմական, ռազմական լեզվով։ Այդ վիճակում մի քիչ պիտի ուշքի գաս, հետ դառնաս իրականություն։ Նորից եմ կրկնում, ինչ սահմանների մասին են խոսքը գնում։ Պարոն Արզումանյան, ինչ ասել է հայելային հետ քաշում, եթե Ադրբեջանի զինված ուժերը գտնում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, նրանք հետ են քաշվում մեր տարածքից մի քանի կիլոմետր, մենք մեր տարածքից ենք հետ քաշվում,
մեր գյուղերից եւ ում ենք թողում այդ տարածքները, դրանք դառնում են միջանկյալ կոպիտ, անհասկանալի մանիպուլյատիվ չմտածված խոսքեր են։ Ես որպես մասնագետ, որպես անձնավորություն, որը վերջի 20 տարին այդ process-ների մեջ եմ, ուղղակի չեմ կարողանում գնահատական տամ, չեմ կարող վերլուծողական ինչ-որ գնահատական տամ, աննիմաստ է։ Եվ ահա ինչ ռիսկեր, ինչ վտանգներ են պարունակում։ Չի հաշվում, իմ կարծիքով իրանք ուղղակի լոկ խոսքեր են ասում։ Այդ խոսքերից բացի ոչ մի բան տակին չկա, եւ դրա համար պետք չէ այդ խոսքերը լսել։ Ուղղակի մտածել ոնց գնահատական տալ որպես անձնավորություն, այդ խոսքերը վերլուծել չի ստացվում արդեն։ Անհնար է վերլուծել։ Որ ես սկսում ես վերլուծել, ստացվում է, որ դու պատրաստ ես հանձնել Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի, Թուրքիայի, Ռուսաստանի վերահսկողության տակ։ Պատրաստ ես զիջել քո պետական և ազգային ինքնիշխանությունը։ Իմ համար դա ֆանտաստիկ է, անընդունելի է։ Արդյոք այդ անձնավորությունները հասկանում են, որ պետք է խոսել դրա մասին, ես չեմ կարող գնահատական տալ։ Հաշվի առնելով հետ խորհրդային երկրների խոցելիությունը, պարոն Արզումանյան, հնարավոր է Ադրբեջանը լինի հաջորդ երկիրը, որին, այսպես ձևակերպեմ, կարող է ղազախական սցենարը սպառնալ։ Չեմ կարծում։ Չեմ կարծում եւ չեմ կարելի սպասել նման մոտեցումների այսօր, որտով Հայաստանի Հանրապետության առաջինը քաղաքականությունը, որը հիմա իրականացնում է Հայաստանի Հանրապետությունը, Իլհամ Ալիևը հնարավորություն է տալիս իր ներքին կյանքում ներկայանալ որպես հաղթող եւ շարունակ հաղթող առաջնորդ։ Նման առաջնորդին ոչ մեկը չի հանում։ Ես ասել եմ ժամանակ Հայաստանի Հանրապետությանը եւ անձամբ Նիկոլ Փաշինյանը Իլհամ Ալիևի մոտ որպես 5 տարի ժամանակ է տվել առաջ որևէ պրոբլեմ լուծելու մնալ իր թագի վրա։ Այդ Հայաստանին եւ Նիկոլ Փաշինյանի անձնական նվերն է Իլհամ Ալիևին, այդ առաջինը։ Եթե վերցնում եք անձնական մակարդակի վրա, ոչ անձնական մակարդակը կա, եւ պետք է հասկանալ, որ Ադրբեջանը փաստորեն այսօր Թուրքիայի մի մասն է դարձել։ Ռազմական ոլորտում, ռազմաքաղաքական ուժային էլեմենտների մեջ Ադրբեջանը Թուրքիայի մի մասն է։ Եվ Թուրքիան հնարավորություն չի տալ, որ Ադրբեջանը դեստաբիլիզացիա կգնա, որտեղ դա շատ կարևոր երկիր է։ Ադրբեջանում փոփոխություններ կարող են տեղի ունենալ, եթե Թուրքիան մտնի ոչ կայուն վիճակում։ Դա կարող է տեղի ունենալ։ Եթե այդ ճանապարհով գնանք, առաջին է պետք է մտածել եւ գնահատական տալ, երբ եւ ոնց Թուրքիան կարող է մտնել անկայուն վիճակ։ Նման մոտեցումներ կան, նման սպառնալիքներ կան եւ հնարավորություններ Հայաստանի համար եւ վտանգներ կան։ Առաջին է պետք է խոսել Էրդոգանի մասին։ Երկրորդը պետք է մտածել Պուտինի մասին, Ռուսաստանի ռազմավարության եւ Ռուսաստանի քաղաքականության մասին Ադրբեջանը, որտեղ Ադրբեջանը այսօր գոյատևում է ռուս-թուրքական բալանսի եւ համաձայնության ներքո։ Երբ այդ երկու տարածաշրջանային եւ աշխարհակաղակական կենտրոնները դեստաբիլիզացվեն, այն ժամանակ Ադրբեջանը կարող է խնդիրներ ունենալ եւ կունենա խնդիրներ։ Բայց մինչեւ այդ հայկական կողմը պիտի մտածի, ինչքան է կայուն եւ կայացած Թուրքիան եւ Ռուսաստանի դաշնությունը։ Դա մեծ հարցեր են, որը ոչ թե հիմա թեորետիկ են, բայց դառնում են իրական եւ լուրջ, որովհետեւ մենք տեսնում ենք Ուկրաինայի ճգնաժամը, որտեղ եւ Ռուսաստանն է, որպես ուղղակի կողմ, բայց ոչ ուղղակի Թուրքիան է մասնակցում։ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է։ Եթե Ռուսաստանը մտնում է ներխուժում է կատարում նոր Ուկրաինայի տարածք եւ ՆԱՏՕ-ն պատասխանում է, դա նշանակում է Թուրքիան էլ է պատասխանում։ Եվ այստեղ կարող են վտանգներ առաջ գան, որտեղ Հայաստանը Ռուսաստանի ռազմական դաշնակիցն է։ Դու ստանում ես Թուրքիան քո որպես թշնամի Ռուսաստանի միջոցով, ՆԱՏՕ-ի միջոցով։ Հայկական կողմը պիտի մտածի նման հարցերի մասին։ Ոնց է ձևավորում հայկական կողմը իր քաղաքականությունը, դիվանագիտությունը, ոնց է կառուցում իր անվտանգության համակարգը նման մոդելների շուրջ։ Բայց ոչ թե մտածել 92 թվականին, երեսեք մի քիչ վրդովորված եմ, ինչ է տեղի ունեցել եւ խաղաղության մասին։ Խաղաղություն չկա։ Խաղաղություն չկա, եթե պիտի պատրաստես ուրիշ process-ների, մեծ process-ների։ Մեկ ժամանակ կորցած, հիմա բավականին երկար ժամանակ խոսում եք այն հետ կտրված կյանքի problem-ների մասին։ Ես կուզեի ձեզ խոսել ավելի շուտ ես վերջի նախադասությունների մասին, ոչ թե Նիկոլ Փաշինյանի խոսքերի մասին։ Պետք չէ Նիկոլ Փաշինյանի խոսքերին ուշադրություն դարձնել։ Եկեք զբաղվենք իրական problem-ներով։ Հայաստանի, հայ ժողովրդի, հայկական պետականության, պետության իրական problem-ներով։ Մենք ունենք իրական problem Արցախում, ունենք իրական problem-ներ Հայաստանում, Սփյուռքում եւ այլ եւ այլ։ Մենք այդ ճոխությունը չունենք միանձնավորության խոսքերը փորձել հասկանալ։
Զինված ուժերի ավիացիան համալրվել է նոր ժամանակակից բազմաֆունկցիոնալ ուղաթիռներով. Այս հանգամանքից արժե ոգևորվել, խանդավառվել? Իմ կարծիքով պետք չէ. Հայկական կողմը պիտի ծախսեր իր սահմանափակ ռեսուրսները ուրիշ ուղղությունների վրա. Որպես ռազմական մասնագետ ես կարող եմ դա հաստատ ասել. Նման ճոխությունը մենք չունենք հիմա. Մենք ունենք պրոբլեմներ, մեծ լուրջ պրոբլեմներ տարածքային պաշտպանության հետ կապված, մենք ունենք լուրջ պրոբլեմներ քո ժողովրդի պատրաստվողության, պատերազմի և այլ և այլ. Դու այսօր հնարավորություն չունես զբաղվել օդաչու մակարդակով. Դու պիտի ժամանակ տրամադրես և գումարներ, հնարավորություններ արտադրես ԱԹՍ-ների վրա, որոնք ավելի էժան մոտեցում են օդ փակելու համար, եւ այլն, եւ այլն, դեսանտային, կրակային, տրանսպորտային եւ սանիտարական խնդիրներ են լուծելու այս ուղղությամբ։ Իմ կարծիքով նորից են կգնում, դա կարելի ասել, որ լավ է, բայց այդ ճոխությունը դու չունես այսօր։ Եթե դու չունես պահպանված սահմաններ, եթե դու ունես պրոբլեմներ այդ սահմանները ինժեներական աշխատանքները կայացնելու, որովհետև դու կորցրել ես քո տարածքային պաշտպանության համակարգերը, որոնք ենթակառույցները, որոնք կառուցել ես Արցախում 20 տարվա ընթացքում և մի 5-6 միլիարդ դոլար ես դրել դրա վրա, դու այդ ամեն ինչը կորցրել ես և հիմա ստիպված ես նման աշխատանքներ սկսել Հայաստանի Հանրապետության տարածքում զուտ Նիկո Փաշինյանի վարքի հետևանք, երբ Քարվաճարը և Քաշաթաղը օղակի ստորագրությամբ տվեցին թուրքերին։ Որպես պատասխան, որպես հետևանք դու ունես մեծ և ծանր խնդիրներ, ռազմական, ինժեներական, հասարակական և այլ և այլ։ Այդ ժամանակը զբաղվել թանկ և ճոխ հարցերը կարծիքով իրավունք չունես, զբաղվի քաղաքացիական պաշտպանությունով, զբաղվի տարածաշրջանային պաշտպանություններով, զբաղվի քո հասարակության պատրաստման և այլ և այլ։ Կան ներքին հարցեր, զբաղվի քո բանակի վիճակով, բարձրացու քո բանակի հնարավորությունները, մի խոսի ռեֆորմայի մասին, դու այդ ճոխությունը այսօր չունես, զբաղվի իրականությունով։ Պարոն Արզումանյան, շնորհակալ եմ դիտարկումների համար։ Շնորհակալություն ձեզ։ Հարգի լրուսադիտողներ, զրուցում է ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչյա Արզումանյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։